ձեզ ժամը 18-ն է, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժա Լասարոյանը։ Ողջ աշխարհն անհապերությամբ սպասում է Ռուսաստան-Ուկրաինա բանակցությունների երկրորդ փուլին։ Կհասնեն արդյոք կողմերը կոնկրետ համաձայնության, սա գլխավոր հարցն է։ Բանակցությունների վայրը կրկին Բելարուս-Ուկրաինա սահմանն է։ Թեմայի շուրջ ռուս և արտասահմանցի լրագրողների համար հայտարարություն է արել Սերգեյ Լավրովը, նշելով, որ Ռուսաստանը կշարունակի իր հատուկ գործողությունն Ուկրաինայում։ Մենք պատրաստ ենք խոսելու, բայց կշարունակենք մեր հատուկ գործողությունը։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ Ուկրաինայում պահպանել ենթակառուցվածքները, որոնք սպառնում են Ռուսաստանի անվտանգությանը, ասել է Լավրովը, միևնույն ժամանակ Լավրովը հաստատել է, որ Ռուսաստանի և Ուկրաինայի պատվիրակությունների միջև բանակցությունները տեղի կունենա այսօր։ Իսկ Ուկրաինայում շարունակվում են կրակոցներն ու պայթյունները։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցումը օկուպացիոն բանակն ամբողջությամբ դուրս է մղվել Բուչա քաղաքից։ Գիշերը ողջ երկրի մասշտաբով ռմբակոծվել են դպրոցներ, եկեղեցիներ, բնակելի շենքեր և խանութներ։ Սումայում հրթիռակոծության հետևանքով վիրավորվել է 5 մարդ, արկն ընկել է 27-րդ հրետանային բրիգադի տարածքում։ Միայն Խարկովում գիշերը 4 մարդ է սպանվել։ Չնայած ռուսական ուժերը քաղաքը մտել մի քանի օր տևած դիմակայությունից հետո, այն դեռ գտնվում է Ուկրաինայի վերահսկողության ներքո։ Իսկ Խերսոնի վերաբերյալ իրարամերժ հայտարարություններ են արվում։ Ռուսական կողմը հայտնում է, որ իրենք իրենց վերահսկողության ներքո են վերցրել քաղաքը։ Ավելի վաղ քաղաքի քաղաքապետը հայտարարել էր, որ 300 հազարանոց բնակչությունը պետք է կատարի զինված ուժերի կողմից տրված բոլոր հրահանգները։ Հրթիռային հարձակումը իրականացվել նաև Ժիտոմիրիի վրա։ Պլատակների տակ են հայտնվել խաղաղ բնակիչներ։ Իրավիճակը ծանր է նաև Մարիոպոլ ռազմավարական նշանակություն ունեցող նավահանգստային քաղաքում։ Այս պահի տեղեկությունների համաձայն այն գտնվում է ռուս զինվորականների շրջափակման մեջ։ Զուգահեռաբար հաղորդվում է, որ ռուս զինվորականները վարելիքի ու զինամթերքի մատակարարում չունեն։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակի տվյալներով այս պայդրությամբ զոհվել է 127 խաղաղ բնակիչ և վիրավորվել 525-ը, սակայն կազմակերպությունը մտավախություն ունի, որ այս թվերը գուցե չեն արտահայտում իրական տվյալները և այն շատ ավելի մեծ թիվ է։ Մենք ազգ ենք, որը մեկ շաբաթվա ընթացքում տապալել է թշնամու ծրագրերը։ Այս մասին իր հերթական տեսաուղերձում ասել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Նրա խոսքով Ուկրաինան չի զիջի այն, ինչ իրեն է պատկանում։ Միևնույն ժամանակ Զելենսկին նշել է, որ փայլուն արդյունք կտա ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում 141 երկրների կողմից աջակցություն ստացած բանաձևը, որը Ռուսաստանին պարտավորեցնում է անհապաղ դուրս բերել իր զորքն Ուկրաինայից։ Ըստ նրա, եթե որևէ մեկը կարծում է, որ ուկրաինացիները կվախենան կամ կհանձնվեն, ապա նրանք ոչինչ չգիտեն Ուկրաինայի մասին։ Տեղեկացնենք, որ ՄԱԿ-ում 141 երկիր, այդ թվում Վրաստանը, աջակցել են Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա դատապարտող բանաձևը։ 38 երկրներ, այդ թվում Վրաստանը, դիմել են միջազգային քրեակատարողական դատարան Ուկրաինայում Ռուսաստանի կողմից իրականացված ռազմական գործողությունների համար։ Սա Միացյալ Թագավորության նախաձեռնությունն է և հայտարարությունը տարածել է Մեծ Բրիտանիայի կառավարությունը։ Պուտինը չի կարող անպատիժ կատարել այս զարհուրելի արարքները, գրել է Բորիս Ջոնսոնն իր Թվիտերյան էջում։ Այժմ միջազգային քրեակատարողական դատարանը հնարավորություն կունենա հետաքննություն սկսելու։ Դիմումը ստորագրել են Վրաստանը, Ալբանիան, Ավստրալիան, Ավստրիան, Բելգիան, Բուլղարիան, Կանադան, Կոլումբիան, Կոստարիկան, Խորվաթիան, Կիպրոսը, Չեխիան։ Միավորված ազգերի կազմակերպությունը միաձայն ընդունել է Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա դատապարտող բանաձևը, որը կոչի անում անհապաղ դուրս բերել իր զինված ուժերը։ Բանաձևին աջակցել են 193 անդամ երկրներից 141-ը, այդ թվում Վրաստանը։ Ընդամենը 5 երկիր դեմ է արտահայտվել՝ Ռուսաստանը, Բելարուսը, Սիրիան, Էրիթրեան և Հյուսիսային Կորեան։ Իսկ 35 անդամ ձրմպահ են մնացել, այդ թվում Հայաստանն ու Չինաստանը։ 94 երկրների կողմից համատեղ մշակված բանաձևը ասվում է, որ ՄԱԿ-ը խստորեն դատապարտում է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիան։ ՄԱԿ-ում Վրաստանի դեսպան Կախայմ Նաձեն անդրադարձել է Ուկրաինային աջակցող բանաձևի ընդունմանը, նա ընդգծել է փաստաթղթի կարևորությունը։ Դեսպանը տեղեկացրել է, որ մինչ բանաձևի ընդունումը ՄԱԿ-ում երկօրյա բանավեճ է տեղի ունեցել և այն աջակցությունը, որը ստացել է Ուկրաինայի բանաձևը, աննախադեպ է։ Փաստաթուղթը դատապարտում է Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա և կոչանում Կրեմլին անհապաղ դուրս բերել իր զինված ուժերը։ Հայտարարությունը արել նաև Վրաստանի արտաքին գործերի նախարարը։ Վրաստանը ՄԱԿ-ի 96 անդամ երկրների թվում է, որոնք հավանություն են տվել ագրեսիա Ուկրաինայի դեմ բանաձևին։ Մենք Ուկրաինայի կողքին ենք, նշել է Դավիթ Զալկալյանին։
Վրաստանն այսօր կդիմի Եվրամիությանը անդամակցության թեկնածուի կարգավիճակ ստանալու համար, այս մասին երեք հայտարարել էր իշխող կուսակցության նախագահը։ Փաստաթուղթը կստորագրվի մինչ օրավերջ և կուղարկվի որպես դիմում։ Նախաձեռնությունը դրական է գնահատում քաղաքական սպեկտրը, նշելով, որ կառավարության որոշումը հասարակության բողոքի արդյունքն է, սակայն հավելում են, որ միայն դիմումը բավարար չէ և Վրաստանը պետք է ճիշտ քաղաքական դիրքորոշում ունենա։ Երրորդ հատվածն անդրադարձել է Եվրամիության թեկնածուի կարգավիճակ ստանալու համար Վրաստանի դիմումին։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները նշել են, որ կառավարությունը պետք է վերադառնար Շարլ Միշելնի համաձայնագրով իր պարտավորություններին և որ գործընթացը չպետք է սահմանափակվի միայն հայտարարություններով։ Նրանց կարծիքով անհրաժեշտ է ստեղծել հատուկ մարմին, որը կգլխավորի երկրի նախագահը, և հավելել, որ դիմությունը պետք է ակտիվորեն ներգրավվի այդ գործընթացում։ Բիլիսի քաղաքապետ Կախա Կալաձեն մայրը քաղաքի կառավարության այսօրվա նիստը սկսել է Ուկրաինայի թեմայով։ Կալաձեի խոսքով բացվել է հատուկ հաշվի համար, որի միջոցով հնարավոր կլինի ֆինանսական օգնություն ցուցաբերել Ուկրաինացի ժողովրդին։ Միևնույն ժամանակ Կալաձեի խոսքով արդեն ընտրվել է կոնկրետ վայր, որտեղ հնարավոր կլինի մոբիլիզացնել որոշակի ապրանքներ, որոնք հետո կուղարկվեն Ուկրաինայի տարբեր քաղաքներ։ Կալաձեի խոսքով շարունակվող պատերազմը խիստ ճնշող է բոլորի համար, և որ ինքը եւս մեկական ցանկանում է խաղաղություն մաղթել Ուկրաինայի ժողովրդին։ Վաղը կկայանա խորհրդարանի նիստ, որի ժամանակ քննարկվի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլու մարտի 5-ին նախատեսված տարեկան հաշվետվություն նորեզդիր մարմնում։ Ըստ խորհրդարանական ընթացակարգի, խորհրդարանում նախագահի ելույթի օրը որոշվում է նախագահի վարչակազմին և խորհրդարանի ղեկավարության նախնական խորհրդակցությունների արդյունքում։ Իշխող թիմը չի հստակեցրել, արդյոք նման խորհրդակցություններ եղել են մինչ նախագահի հանդիպումը։ Խորհրդարանի կանոնակարգի համաձայն երկրի կարևորագույն հարցերի վերաբերյալ նախագահի տարեկան հաշվետվությունը սովորաբար տեղի ունենում կանոնային նիստաշրջանի առաջին լիագումար նիստի օրը։ Իգիտություն նախորդին նախագահի աշխատակազմը հայտարարություն էր տարածել, որով խորհրդարանին տեղեկացրել էր մարտի 5-ին խորհրդարանում տարեկան ելույթ ունենալու նախագահի որոշման մասին։ Եվ այս թվարկման վերջում օրվա կորոնաթվերի մասին 3115 նոր դեպք և 43 մահացություն։ Վրաստանում ցուցանիշներ նորեցօր նվազում են, թեև փորձագետները նշում են, որ տվյալներն այս պահին դեռ մտորելու առիթ են տալիս։ 6-րդ հարկի գագաթնակետն անցել է, սակայն իրավիճակը կայնացնելու և ռիսկերը նվազեցնելու համար անհրաժեշտ է պատվաստվել։ Արդյոք օմիկրոնը կլինի կորոնավիրուսի վերջին ենթատեսակը, ըստ մասնագետների, կանխատեսելը դժվար է։ Այժմ կարևոր նորություններով այսքանը կհանդիպենք ընդամենը 2 ժամից ժամը 20:00-ին գլխավոր թվարկման ժամանակ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ այդ ժամը։